Կլինիկան ստեղծվել է 2010 թվականի հունիսի 1-ից սկսել ենք մեր գործունեությունը։ Անվանում է համալսարանական նյարդավիրաբուժության և գլխուղեղի կաթվածների բուժման համալսարանական կլինիկա։ Հագեցված է բոլոր ժամանակակից սարքավորումներով։ Կայ հարստությունը ներկայանում է մեր կադրային հագեցվածությամբ։ Ունենք մոտավորապես 12 բժիշկ, նյարդաբաններ և նյարդավիրաբուժներ, բոլորը երիտասարդ, շատ խոստումնալից։ Շեշտը դրված է անոթային հիվանդությունների նյարդային համակարգի, և հենց կլինիկայի ստեղծման նպատակը եղել է դա, որտեղ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունում կաղում էին այդ հիվանդությունները բուժվելու և հիմնական պացիենտները մեկնում էին արտասահման։ Վերջի 11 տարվա ընթացքում պրակտիկորեն բոլոր այն պացիենտները, որոնք կարիք ունեն բուժվելու, բուժվում են մեզ մոտ։ Բուժվում են և բաց և փակ եղանակներով, այսինքն և ներանոթային եղանակներ կիրառվում և ուրեմն բաց վիրահատությունները։ Պրակտիկորեն ամեն տարի մենք ունենք հնարավորություն ներկայացնել մեր հաջողությունները միջազգային կոնֆերանսներում և կոնգրեսներում, և հենց մեր գործընկերը Արթուր Գրիգորյանը, որը ներկայումս գտնվում է և բնակվում է Միացյալ Նահանգներով, նրա շնորհքն է, որ մեծ աջակցություն ունեցավ, որ ստեղծվեց այս կլինիկան։ Սկզբից բազմաթիվ անգամ տարիների տարվա ընթացքում գալիս էր Հայաստան, կատարում էինք համատեղ գործողություններ, այնուհետև երիտասարդ մասնագետները հնարավորություն ունեցան վերապատրաստվելու ինչպես Միացյալ Նահանգներում, այդպես էլ եվրոպական առաջատար կլինիկաներում, և ներկայումս մենք պրակտիկորեն չունենք որևիցե խնդրի, ակտիվացել է պետպատվերի շրջանակներում բուժվող պացիենտները։ 3 տարի է ինչ կլինիկան ընդգրված է պետական ծրագրի մեջ, որը ուղղված է գլխուղեղի կաթվածների բուժման ոլորտում, և բացի դրանից էլ մոտավորապես պացիենտների 75%-ը օգտվում են պետպատվերի հնարավորություններից։ Կլինիկան շատ ակտիվ գործունեություն ունեցավ պատերազմի ընթացքում, քանի որ ես նշեցի, որ մենք զբաղվում ենք կենտրոնական նյարդային համակարգի գանգուային և հրազենային վնասվածներով, և ես 3-4 վերջի ամիսների ընթացքում ունեցել ենք բազմաթիվ պացիենտներ, որոնք իրենց բուժումն են ստացել մեր հիվանդանոցում և մեր կլինիկայում։ Կլինիկան հանդիսանում է Եվրոպական նյարդավիրաբուժների ասոցիացիայի և ամերիկյան նյարդավիրաբուժնական ասոցիացիայի ուսումնական կենտրոն, և տարիների ընթացքում բազմաթիվ բժիշկներ իր վերապատրաստումը և ուսուցումն են անցնում մեր կլինիկայում։ Ունենք բազմաթիվ գիտական աշխատանքներ, որտեղ սա պետք է ունենա շարունակական բնույթ։ Իմ հույսս և սկզբունքը կլինիկայի զարգացնել երիտասարդ մասնագետների գործունեությունը, վստահել իրենց, և դա իրենց արդարացնում է։